Որպես քաղաքացի, ձեր կարծիքով, ինչպիսին պետք է լինի Հայաստանի ղեկավարը, ինչ առանձնահատկություններ պետք է ունենա։ Հայ ամենամեծ հատկությունը խիզախությունը առաջի հերթին։ Տղամարդ որպես կոչվելու իրավունք ունենա։ Հետո գիտականորեն պետք է շարժվի ազիջան։ Մեր զինված ուժերը պետք է կարգավորե, այսպես չի կարելի։ Հայ այսպես չի խեղդել։ Զինված ուժերը, հետո զենքով, ամեն ինչով ի վիճակի լինի, որպեսզի այնտեղից խոխանդակներ չգան։ Մի զենք, մի քանի զենք ձեռք բերելուց հետո կտեսնիք, որ նրանք կսաստվին։ Նրանք վախկոտ ազգ են։ Կսաստվին, էն է ոնց կսաստվին։ Ու Հայաստանը կսկսե շունչ քաշել։ Բռունցքը միշտ գլխներին պահող ղեկավար է պետք։ Այսինքն շատ դառը բանի հետ պետք է համեմատեմ, ստալինյան բռունցք է պետք լինի Հայաստանում։ Կրթված, ժողովրդի ցավը հասկացող, հայրենասեր, հայրենասեր, եկեղեցուն ու ժողովրդին իրար դեմ հանելով ոչ երկիր կպահես, ոչ խաղաղություն, ոչ էլ պատմություն կկերտես։ Մենակ խարան կլինի մեր ճակատին, ուրիշ ոչինչ։ Զիլ եղնի, Անդրանիկ Փաշի պես տղա եղնի մեր ղեկավարը, 100%։ Նիկոլ Փաշինյանը խելոք է, շատ, շատ խելոք է։ Մեզ ասում ձիգ մարդ է պետք, ձիգ։ Անդրանիկ Փաշա է պետք։ Ժողովրդին լավն է տված խոստումները կատարել։